ամենը թույլ կտա պետին կատարել արդյունավետ հարկային վերահսկողություն և կանխարգելել հարկերից խուսափումներ։ Այսինքն այստեղ կարող ենք ուսումնասիրել այն, որ այստեղ որոշակի չափով վերանում է ստվերայնությունը։ Օրենսդրության համաձայն, ըստ Հայաստանի Հանրապետության օրենսդրության, բանկային տվյալները համարվում են գաղտնիք և դա կարող է տրամադրվել որևէ մեկին կամ որևէ կազմակերպության միայն դատարանի որոշմամբ և անհատի գրավոր կամ բանավոր համաձայնությամբ։ Տվյալ բանկին հայտնի դարձած հաճախորդի հաշիվների վերաբերյալ տեղեկությունները, հաճախորդի հանձնարարությամբ կամ հօգուտ հաճախորդի կատարված գործառույթների վերաբերյալ տեղեկությունները, ինչպես նաև նրա առևտրային գաղտնիքը, գործունեության ցանկացած ծրագրի կամ մշակման, գյուտի, արդյունաբերական դիզայնի համար տեղեկությունները և նրա վերաբերյալ ցանկացած այլ տեղեկություն, որը հաճախորդը մտադիր է եղել գաղտնի պահել։ Միաձայն որոշմամբ հաղթող է ճանաչվում դիտանկյուն թիմը և անցնում է հաջորդ փուլ։